Սանվիցից 62% զեղջ հազարանոցի համար մինչև հուլիսի 16։ Արաชին լրատվական վելուցականը վերսկսում է իր աշխատանքները Երևանից։ Մեր նկարանո խումբը, ինչպես գիտեք, κιշնևում էր վերադարձավ քիշնևից ավագին հետ ագրկիր ուղեբերով, որը հրամցնելու եմ ձեզ մոտակա շուրջ 2 ժամերի ընթացքում, այսպես Moldovaisն ավարտվեց ու կարիք ունենք հասկանալու թե ինչ ձերբերումներ կան այս մասով։ Ինչպես արդեն པարզ էր նախապես, Հայաստան-Ադրբեջան քարքարման գործընթացը բնավել առաջնային օրակարգ չեր քիչնեւում։ Առաջնային օրակարգ էր Ուկրաինան ու պատահական չեր, որ եվրոպական քաղաքական համայնքի երթական հավաքնած կացվեց Moldovայում։ Պատահական չեր նաև, որ հավաքի բացման առողջության ժամանակ Moldovայի նախագահ Մայասանդուն առաջինը դիմավորեց հենց Ուկրաինայի նախագահ Զելենսկիին պատահական չեր եւս որ 47 երկրների ղեկավարների ընդհանուր լուսանեկալի առաջին շարքում կանգնած էին ոչ թե եվրամիության առաջատար երկրների ղեկավարները, այլ արաբելյան գործընկերության երկրների լիդերները՝ Այթով, Փաշինյանն ու Իլհամ Ալիևը եւ ցավոչ թե մեր կամ որևէ այլ այդ խորհրդային երկրի ձերբերումն է, շայլ եվրոպական համայնքի քաղաքական ուղերձը ռուսաստանի դաշնությանը։ Եվրամիությունը հետս հետե դեպի իրեն է ձգվում արաբելյան գործընկերության երկրները, Աինեվրաստանը, Հայաստանը, Ադրբեջանը, Մոլդովան, Ուկրաինան, Բելարուսն այլ Բելարուսն այլ Շարքից դուրս է մնացել, քանի որ այն այլևս դե ֆակտո ազնիվ լինեն Ռուսաստանի դաշնության մի մասը, կասում։ Այո, Եվրամիությունը կամ հավաքական արևմուտքը նպատակ ունեն խորացնել իրենց քաղաքական ներգրավում հետ խորթային երկրներում, սակայն այս գործընթացը զուգորդվում է ահագին բարդություններով։ Բոլոր այն երկրները Կոնսեյտ աշխատանքում Եվրամիությունը առաջ խաղացում է գերածում, հայտնվում են Մոսկվայի ու ուղիղ թիրախում։ Այսպես, առաջինների շարքում Վրաստանն էր, որի 2008-ին Հարավամեցիան ինտեգրացիայի քաղաքականությամբ ստացավ պատերազմ, վերջնականապես զրկվելով Հարաֆային Օսիայից ու հույս չունենալով, որ կվերադառնի Աբխազիան։ Վրաստանին հաջորդեց Ուկրաինան, որը հայտարելով իշ Հարավամեցիան ինտեգրացիոն նպատակների մասին կտրուկ կորցրեց գրիմը։ Ապա ստացավ օկուպացիա Դոնբասում ու հետագա խոշոր մասշտաբ պատերազմ, որը հետևում են հիմա։ Այնուհետև Հայաստաններ, որը իշխանությունները 2018 թվականից հետո փորձում էին վարել Մոսկվայից անկախ քաղաքականություն ցուսադրելով կամք նաև Արևմեծան ուղղությամբ խորասենով կապել Եվրամիության հետ։ Արդյունքում Մոսկվան նվիրեց մեզ Արցախյան երրորդ պատերազմը։ Հաջորդ Իրաքը Մոլդովան էր, որի նախագահ Սանդուն, նախորդ նախագահ Դոդոնի Համեմատ կտրուկ փոխեց Մոլդովայի ըntածքը հարաբերությունների կենտրոն նշանակված Բրյուսելը, իսկ Մոսկվան մնաց լուսաձնքում։ Սրա mm -hmm. հետևանքով Մոլդովան Ռուսաստանի Դաշնությունից ստացավ սպառնալիք, որը բխում էր Մերց դնեստրից։ Բանը դրան չհասավ, սակայն Ռուսաստանի Դաշնությունը Մոլդովայի նկատմամբ կիրառեց տնտեսական միջոցներ, թարկցնելով, թանկացնելով գազի գինը, արգելելով մոլդովական ապրանքները Ռուսաստանում եւ այլն, եւ այլն։ Արավելան գործընկերության երկրների շարքում Բոլորից ու միաժամանակ օկուտ քաղեց միայն Ադրբեջանը, որը հավասարաչափ ծառայելով Եվրոպային և Բրյուսելին, և Մոսկվային ստացավ աննախադեպ դիվիդենտներ, սակայն փաստը մնում է փաստ, որ այդ խորթային երկրների մեծամասամբ Եվրոպայի արևելքում գտնվող երկրների արևմտեան ինտեգրացիոն քաղաքականության շորջանակներում է, որ զեվավորում է այս պահին Ռուսաստանի դաշնության ու արևմուտքի հակամարտությունը։ Արևմուտքը ընդունում է, որ այդ խորթային երկրները պիտի մնան անկախ ու ինքնիշքան միջև։ Ռուսաստանի դաշնության նպատակն է առավելագույն վերաինտեգրել հետ խորհրդային երկրները իր համակարգին, դրա համար օգտագործելով ինչպես ԵԱՏՄ-ն ու ՀԱՊԿ-ը, այնպես էլ ավելի կոշտ ուժ, ինչպես հիմա Ուկրաինայում։ Մոսկվայի նպատակը ծառձե պահել ՄԵՍ ու ՄՅՈՒՍ-ն աղքին խորհրդային հանրապետությունների իրազեկության գոտում։ Արևմուտքի նպատակն է հակառակն, կանխել դա։ Ա, Այս Մոլդովայում կայացած քաղաքական համանքի հանդիպման արդյունքներով Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Ելիսեյան պալատը, Եվրոխորտը, դրանախագահ Միշելի Գրասենյակը Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտը տարածեցին որոշակյալեն հուսադրող հաղորդագրություններ։ Հուսադրող ազնիվ լինենք հուսադրող ասելիս ընտրում եմ պարտադիր նկատի իջնել հայանպաստ հայտարարությունները հուսադրող է փաստը որ կա դիալոգ իսկ դիալոգը կանխում է բախումը ավելին երբ եվրամիությունը հայաստան-ադրբեջան այս բանակցություններում ներդնում է նաև գերմանիայի կանցլերի նպատակը հետամփնում է él ավելի նզգալի քաշիրտալ եվրոպայի դերին ու նշանակությանը Գերմանիայի ու Ֆրանսիայի ուղիղ մասնակցությունը բանակցություններին թույլ է տալի Զսպել Ալիևին, սակայն ոչ ամբողջությամբ չեզոքացնել դրա ստեղծած վտանգները Հայաստանի համար։ Վերջապես Եվրամիությունը Հայաստանում ունի մեկ գործուն միջոց՝ դիտորդական առաքելություն։ Իսկ Ադրբեջանը տարածաշրջանում ունի բանակ, որը սպասարկում է միաժամանակ Թուրքիայի, Ռուսաստանի դաշնության եւ իհարկե Ադրբեջանի շահերը։ Չնեսդերան համեմատ մոսկովյան վերջին երակողմ հանդիպանը մոլդովայում կայացած հնգակողմ հանդիպման ժամանակ բանակցությունները ոչ թե տապալվեցին, այլ ընդհանր առմամբ նախանշվածի շարժանակներուն։ Համեմատ մոսկվայի երակողմ հանդիպման, որի միակ փորացավա Ռուստանի միջազգային կորոցավը փո, հաղորդողիների բացումն է Եվրոպայում կեննարկվածին տարածաշրջանային տրանսպորտային եւ տնտեսական ինտեգրացվածների ապաշարժա ապակմանը երկու երկրների միջև սահմանազատման եւ սահմանային անվտանգության ապահովման աշխատանքներին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համաձայնագրին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության հաստիագրման անհրաժեշտությանը ինչպես նաեւ ģերիների, անհետ կորածների եւ այլ հումանիտար խնդիրներին վերաբերող հարցեր։ Ես ճանաչնեմ, որ նման շարժանական հարցեր Մոսկվայում չեն քննարկել, որտեղ Մոսկվան սա քիչ է հետաքրում։ Նման հաղորդակցություն մենք Մոսկվայից հետո չենք ստացել։ Մոսկվայում արդեն չկա խոսք գերիների վերադարձի, լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների անվտանգության, հարաբերությունների կարգավորման մասին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Մոսկվային հետաձգվում են բացառապես ճանապարհները։ Մարտիկ ոչինչ են, մարտիկ չկան, իհարկե, այս հայկական կողմի տարածած հաղորդակցությունը ավելացնային նաեւ ըստոնական Փարիզի հաղորդակցությունը, որը տարածված հնդակոմ հանդիպումից հետո եւ որում խոսվում էր նաեւ եվրամիության դիտորդական առաքելության մասին վորի է որը մեծ գլխացավանք է ռուսների համար ապա կարելի է ենթադրել որ հայկական կողմը ստացել է որոշակի աջակցություն արևմուտքից չլինելով արևմտյան որևէ կառույցի մաս կամ անդամ։ <coughs> <coughs> Իհեցնեմ որ մենք շարունակում ենք մնալ ռուսական ինտեգրացիոն ծրագրերի եւ նախագծերի այինը՝ Հապկի եւ GATM անդամներ եւ և եվ ոչ Եվրոպան, եվ եվ ոչ առանցին վերծրած Ֆրանսիան, ոչ էլ առանցին վերծրած Ամերիկայի Միացյալ Նահանգները որևէ պարտավորվածություն այն էլ փաստաթղթավորված Հայաստանի Հանրապետության նկատմամբ չունեն, իջև միջդեռ Ռուսաստանի Դաշնությունը այդ պարտավորվածությունը աներկբայորեն ունի։ Եվ ուշագրավ է, որ հենց եվրամիության դիտորտների ներկայությունը ջղածակված են Մոսկվայում պատվիրում, որเปզի Հայաստանի Հանրապետությունուն որոշ մերս կրեմլյան շորջանակներ անդաթար Շορժան առան դա եվրոպական առաքելությունը անօգուտ մի բան է որ տեղակայված է Հայաստանում ավելին։ Ինքը Ռուսաստանի դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն էր Մինսկում վերջերս հայտարարում որ եվրոամերիկյան դիտորդների գործունեությունը Հայաստանի հարաբերության տարածքում կասկածելի է եւ գրեթե ուղիղ հայտարարում էր որ հավք դիտորդների տեղակայումը Հայաստանի հարաբերության տարածքում նպատակը հետապնդում ոչ թե լուծել Հայաստանի հարաբերության խնդիրները այն է դաշտակցի խնդիրները այլ հետեվել գուսը հետապնդել եվրոամերիկյան դիտորդներին հասկանալու թ Իսկ ինչու է նման բան ասում, քանի որ եվրամիության դիտորդների ըարկայության դեպքում ռուսական ու ադրբեջանական կողմը համատեղ չեն կարողանում օպերացիաներ իրականացնել հայաստանի հարօպեյացիան դեմ ստիպելով գնահատիչումների եւ երջում։ Մոսկվայում կայացած ՀԱՏՄ Գագաթաժողովի ժամանակ Ալիևի ներկայությունը պատահական չեր։ Մոսկվան ու Բաքուն համատեղ Անավարտ պլաններ ունեն հարավային Կովկասում։ Բաքուն ու Մոսկվան համատեղ ուժեր պետք է հասցնեին Հայաստանը հուսալուկ հուսալುಕության դուրն ու դրսային դառնալ նյութենական գոյացություն Ռուսաստանի գազումից դրա դիմացել Ադրբեջանը պարտավորվում էր անթamaksել ԵԱՏՄ-ին իատ խորացնելով ինտեգրացիոն ցուցաբերել Ռուսաստանի հետ։ Ո՞չ մեկը եղավ, ո՞չ էր միուսը։ Այս ամտասքի կանխումն է լարում հայ-ռուսական հարաբերությունները, որոնց մեջ Մոսկվան Երևանը դիտարկում էր արդեն իսկ հանձնված միմիաոր, բայց ոչ մի դեպքում անկախ գործող պետականություն։ Ամփոփելով, որներ Մոլդովայում կայացած բանակցությունների արդյունքը։ Երևի այն, որ եվրոպական, Եվրոպան կարողացավ զսպման մեխանիզմ հանդիսանալ Ադրբեջանի համար ու ժամանակ շահել արդեն մեզ համար։ Մնացալը արդեն բਾਰੇ կաններ, մեր անելիկն է։ Փաստը մի բան, որ Արցախի անկախության կամ ինքնորոշման իրավունքի մասին խոսք չկա, սակայն ասա արդեն Ռուսաստանի դաշնութի ու թում է, որին Հայաստանի Հանրապետությունը պատվիրակեց Արցախի անվտանգությունը դրավես 2020 թվականի նոյեմբերի 9-ի տղրահարճակ ուրեմն փաստաթուղթը ստորագրել, ստորագրելով։ Եվ այս առումով Արևմուտքի սпасել ավելին, գուցե կնշանակի գերագենահատել Արևմուտքի շահերը հարավային Կովկասում եւ գուցե մասնավորապես Հայաստան։